Ինձ ստացած մենք դուք երեք հասկանում եք ջեստերի լեզուն։ Չէ, ինքը երբ լավ լավ հասկանում, մոտիվացիան բնականաբար ես էլ եմ տեսնում, ես տենց դիմացն եմ նստած, նույնիսկ այսօր հետաքրքրվում եմ, հնարավոր է արդյոք կամերան այնպես դնել, որ խոշոր պլանով ցույց տան հանրային մեղադրողի այդ էմոցիոնալ ֆոնը, երբ ինքը խոսում է կալանքի մասին։ Դա շատ իրեն գերող ինչ-որ բան է իմ ընկալման մեջ։ Տեսեք, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, հա, այսինքն խոսքը գնում է այսքան ժամանակ իրանք անթադ խոսում են, որ դատարանը ճիշտ չի արել, որ մեր կալանքի խափանման միջոցը կալանքից փոխելա բանի վարչական հսկողության, հա, բայց ինչու՞ էր իրանց հիմքեր, իրանք ասում էին, որ ես կարող եմ փախնել, մենք կարող ենք կրկնակի հանցանք գործել եւ այլն, ինչ որ տարբեր տենց անհետ բաներ։ Այսօր եկել ենք դատարան, մենք եկել ենք նույն ժամի, որին պետք է լինեին, գնում ստորագրում ենք այդ պրոբացիոն ծառայությունում, իրանք կոնական ասեն, փաստորենիս դատարանը ինչ ճիշտ գած, որ մենք սխալ էինք, որ մտածում ենք Վազգենեսը Ռուսաստանա փախնելու կամ մտնի Սաղոր Քֆուրտա։ Պարզվեց դատարան ավելի լավ ասում, դատարան ջան, ապրեք, եկեք հասկանանք հիմա այդ իրենց լեքսիկան հանցակազմը, թե չէ, իրանք ասում են, չէ, պիտի այս տղեկը նստած լինեն։ Այսինքն այստեղ եմ ես տեսնում իրանց այդ գործիքա աշխատավոճը, մենք բազմիցս պնդել ենք, որ Նիկոլի իշխանության օրոք խափանման միջոց կալանքը հանդիսանում է ոչ թե խափանման միջոց, այլ պատժամիջոց։ Իրանք ուզում էին մեզ պատժել, մենք 3 ամիս հավելյալ այս ողջ ընթացքում, այս մի ամիսը, որ դա չկար, հիմա էլ գնում են հերթով արձակուրդների, մենք այդ ընթացքում, երբ որ մեկը գնար արձակուրդ, հետո մյուսը գնար արձակուրդ, պիտի արձակուրդում լինեինք Չոբանքի արայում։ Իրանց համար դա է գրավիչը, հասկանում եք։ Ինչևէ իրանք տեսնում են, որ մենք արդեն 1 ամսից ավել չենք վարում այդ հաղորդումը, չենք օգտագործում ոչ նորմատիվ լեքսիկա, գնում ստորագրվում ենք, չենք բացակայում, նույնիսկ ավել ենք անում, չենք գնում ուրիշ ոդկասթի, մտածելով որ ոդկասթ բառը կարող է իրանց այդպես փոցաշնչի ինչ որ բաների։ Եվ դրանից հետո իրանք գոնական ասեն, տղեկ, մալադեց, դատարան ջան, էսի ճիշտ է ասացրել, եկեք հիմա հասկանանք ոնց է գործը գնում, չէ, եկել ասեն, այս տղեկը պիտի կալանավորված լինեն, բավարշե տենում ենք ներվանանում ենք, ինչ գործ ունեն այս տղեկը ստեղ։ Այս է իրանց մտածումը։ Իդեպ ես այս մասով Շվազգենը շատ լավ նկատեց, ես այս ընթացքից այդ մտքից ստրել էր, ուրեմն վերել են վերաքննիչ բողոքում ասում են դատարանը այս որոշումով խախտել է այս երկու մարդու խոսքի ազատության իրավունքը, որ իրավունքը չուներ, դրա համար առաջարկում ենք փակել այս մարդկանց։ Այսինքն հասկանում եք, որն է հարցը։ Մենք մի ամիսա գտնվում ենք դրսում, սա բոլորի համար ցուցադրական ապացույց է նրա, որ մեր նկատմամբ կիրառված նախորդ խափանման միջոց կալանավորումը եւ այն ինչ որ այս տղերքն ուզում են ստեղ անեն, կամ ներողություն, տղերք չասեմ, հանրային մեղադրողները, դուս չգա էլի, հիմա էլ մի հատ ավել բան եմ ասում, նեղվեն կամ նեղանան, հանրային մեղադրողները, որ բան են անում, այս նորից միջնորդու լրիվ հիմնազուր կա, ու դա ապացուցվում է, հիմնավորվում է մեր մի ամսյա դրսում գտնվելով եւ իրանց ասած ռիսկերը որևէ ձևով չարթարացված լինելով։ Հիմա այս մարդիկ նորից ասում վերաքննիչ բողոքում գրել են դատարանը վերաբանա աներ վարչական վերահսկողություն կիրառելով խախտելա Վազգեն Սաղաթելյանի ու Նարեկ Սամսոնյանի խոսքի ազատության իրավունքը։ Այդ պատճառով մենք առաջարկում ենք դատարանին կալանավորել այս մարդկան, սաղ իրավունքները սահմանապակել, խոսքի իրավունք սահմանապակելու իրավունք չունես, բայց տանենք փակենք, այսինքն այս մարդկանց խնդիրը ցավալիորեն արդեն պրակտիկ դաշտում հիմնավորվում է, չնայած տեսականում էլ բոլորի համար պարզ, հա, բոլորի համար պարզ էր տեսականը, բայց արդեն պրակտիկ դաշտում հիմնավորվում է, որ Սինեին քաղաքական շահերով պայմանավորված էին եւ խմբային շահերով իրանք դա իրականացրել էին այն ժամանակ, երբ որ նախաքննություններ են տանում։ Եղա, շնորհակալ եմ։ Մի բան ավելեմ կարճ, այ սյուղակի ինձ էս մտքի վրա բռնացրեցի, ուրեմն անաչառությունից էր շատ խոսվում էս դատական նիստում, եւ նաեւ հանրային մեղադրողը 2-3 անգամ ասաց, որ սա այնտեղ ինչ որ օրինակներ էր բերում, որ երբ հարցը վերաբերում է պետական անվտանգությանը, այդտեղ կան այսպիսի բաներ, բայց այս հարցը պետական անվտանգությունը չի վերաբերում։ Մի քանի անգամ նշեց, որ այս գործը պետական անվտանգության հետ կապ չունի, բայց նույն անաչար դիտորդը, երբ նայի Նարեկ Սամսոնյանին ձերբակալելու կադրերը, իր մոտ օրինակ կասկած կառաջանա, որ ստեղ պետական անվտանգության հարց է այսպես լուծվում, որովհետև այդ գործողություն անելը ինչ որ խոսքի համար դա տրամաբանական չի։ Եվ երկրորդ շատ կարևոր բանը, որ նոր նկատեցի, օրինակ ինձ ասում են պետքա դիմես հանրային մեղադրող, այսինքն դա մեղադրողը, որը ներկայացնում է հանրությունը, հա, հանրային հանրության շահերը, ինչի՞ էս մարդիկ օրինակ դատից հետո չեն գալիս խոսան մի հատ հանրության հետ,
ասեն հանրությանը, Վազգեն Սաղաթելյանից կամ Նարեկ Սամսոնյանից ինչ են իրանք ուզում, ոնց են պատկերացնում, որ խոսքը պիտի չկաշկանդվի, բայց թող գնան նստեն այդ տարիքով, հա։ Այսինքն մենք գործ ունենք հանրային մեղադրողների հետ, որոնք հանրության առջև չեն ուզում ներկայացնել իրենց տեսակետը, և ես ունեմ իմ տեսակետը, թե ինչի է դա այդպես։ Ձեզ շատ շնորհակալություն, վստահ եմ անաչար դիտորդը այսօր տեսավ, թե ինչ է կատարվում հանրային մեղադրանքի դաշտում։ Շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ,